երկու ամսով կալանավորեց Ազգեն Սաղաթելյանին, տեղափոխում են նրան հիմա Արմավիր գրակատարողական հիմնարկ, կստանանք դատական ակտը և կպատրաստենք համապատասխան բողոք։ Եթե կան հարցեր, պատասխանում։ Տեսեք, ըստ էության, այո, մենք խոսել էինք նաև ալընտրանքային խափանման միջոցների մասին, և նույնիսկ եթե, հապա, պնդում էինք, որ նույնիսկ եթե համարենք, որ այդ հանցագործությունը խուլիգանություն իսկապես հենց այդպես էլ կա, այդ հանցագործությունը նման է խուլիգանությանը, բազմաթիվ ալընտրանքային խափանման միջոցների հնարավորություն կա։ Ընդհանրապես դատարանը չանդրադարձավել ալընտրանքային խափանման միջոցներին, նույնիսկ քննարկումների փուլում որևէ կերպ չդարձավ քննարկման առարկա։ Տեսեք, օրինակ, շատ պարզ մի խափանման միջոց կա, վարչական հսկողությունը, որի ընթացքում կարելի է պայման դնել, որ ուղղակի օրինակ չվարի հաղորդումը, ենթադրենք, հա, այդ, որովհետև ինձ մտավախությունն ի՞նչ էր, որ նորից կվարի հաղորդումը և նորից կկատարի հնարարկը, որը իբր հանցավոր է և որը կատարել է։ Լավ, եթե չէ, կար տնային կալանքի հնարավորություն, որի ժամանակ օրինակ կարելի էր հաղորդակցությունը արգելել, բազմաթիվ հնարավորություններ կան, բայց չէ, դատարանը ասենց ուղիղ քննիչի վերած միջնորդությունը դակեց, ասես, որ ամբողջությամբ բավարարել երկու ամիս ժամկետով, ի խոսքով։ Հիմա արդեն դեպ կստանանք որոշումը, բողոքը կկազմենք, կուարկենք, մնացածի մասին ընթացքում պարզ կլինի։ Շնորհակալ